Հնարավոր է արդյոք ստամոքսը վիրահատությունից հետո մեծանա։ Այդ հարցը նույնպես շատ է տրվում եւ ես ասեմ, որ այո, հնարավոր է, քանի որ ստամոքսը ինքը մկանային հյուսվածք է եւ հետեւաբար, եթե շատ սկսեն սնունդ ընդունել, բնականաբար հնարավոր է, որ ստամոքսը, այսինքն ժողովրդի լեզվով ասած, այո, ստամոքսը մեծանա։ Դա բնականաբար տեղի չի ունենում մոտակա մի տարի, տարի ու կես մինչև 2 տարին, դա կարող է տեղի ունենալ 1 տարի ու կես, 2 տարի անց, այն էլ այն դեպքում, երբ որ հիվանդները սկսեն չհետևել բժշկի խորհուրդներին։ Այսինքն, ուտեն չափից շատ, խմեն շատ ալկոհոլային խմիչքներ, չարաշահեն գազավորված ըմպելիքները, նման դեպքերում հնարավոր է, որ ունենանք ստամոքսի մեծացում։ Ինչպես խուսափել ստամոքսի մեծացումից։ Բնականաբար պետք է հետևել բժշկի ցուցումներին, ուտել դանդաղ, փոքր չափաբաժիններով եւ հաճախակի։ Անցանկալի երևույթներից եւ անցանկալի խնդիրներից խուսափելու համար հետևեք բժշկի խորհուրդներին։ Առողջ եղեք։